Այս կապույտ շորերով մարդը եկել է Քասախ Հայաստան դաշինքի քարոզարշավին, սադրում է, փորձում է խոչընդոտել ու ասում է՝ ինձ 5 անգամ գնդակարել են։ Հետո չգիտեմ ինքը ոնց է հարություն առել, բայց այս երկու օրվա Նիկոլ Փաշինյանի հիստերիան փաստորեն որոշեցին արձագանքել սենց սադրիչ ուղարկելով ու իրենց պատկերացնելով այդպիսի պատկերներ պիտի ստանային, ոնց որ Նիկոլ Փաշինյանն է անում քաղաքացիների հետ։ Ոչ միայն այդպիսի որևէ պատկեր չստացան, այլ քարոզարշավը շարունակվում է, շարունակվում է իր բնականոն ընթացքով։ Այստեղ է նաև Նանե Իսրայելյանը, որ էլի այդպիսի պատկեր է Հիմա մեր ծրագրերի մասին երևի Այն նույն Նանե Իսրայելյանը, ով 2021-ին Հայաստան Այնքան ենք դաշինքի համար խոսացել, էր չգիտեմ ինչ եք նույն անում, կրքով ավելացնում։ բան անում, քարոզչություն անում, Միգուցե այդ ավելի շատ սկզբունքայնության դուք ինձ մասին։ հուշեք, Այս այն ամենը, ինչ որ պետք է իմանալ գործող իշխանությունների մասին, ու շատ լավ հիշեք, ժողովուրդ ջան, Հայաստանում ուրիշ Նիկոլ չկա, Հայաստանում չկա մեկ, ով քաղաքացիների հետ խոսում է նույն բառապաշարով, ինչքան էլ դուք սադրեք, Հայաստանում չկա որևէ այլ քաղաքական ուժ, ով ունի տենց արյունոտ հետագիծ, Հայաստանում չկա պատերազմ բերող քաղաքական ուժ, Հայաստանում չկա ընդհանրապես հավասարակշռության հետ խնդիր ունեցող քաղաքական ուժ։ Ինչքան էլ սադրեք, այս մարդը Ալիևի հետ է բանակցել, իրեն հավասարակշիռ է պահել ու հաղթանակած դիրքերով է դուրս եկել։ Ձեր սադրիչները ինչ են, որ չկարողանա դա հաղթահարել։ Համար։